պեսը շաման ագի հարցարոր շաման ագի հետ ձեր քրես հորս ու գործը ավելի լավ ստացվի եւ այս գործի մեջ շատ կարեւոր են ինստրումենտներ էլի իշքան շատ ու նորած է ինստրումենտներ ունեցած նասած կեստան բաներ այդքան գործը ավելի հետաքրքիր գալի ու որակով միայն ասենք այդոնք նաև ֆանտազիան ասենք իշքան ֆանտազիա շատ եղավ այդքան ու ունեցած ինստրումենտներ դե շատ գործ կերեն դեմպես եղավ որ առաջ գործը ինչ ես սկսել եմ սարքել եղել են լյուստրերը դե դրանից հետո կամած կամած սկսեցի սարքել կարպեր բաներ Եթե դու աշխատես, այսօր քիչ աշխատես, բառը սակազներին շատնա, դու ավելի օպտ, շատ օպտ կձեռք բերես։ Ինչ որ ասացի, ինչ որ նոր ինստրումենտներ, գործը դուր ավելի արագ եղնի եւ որակով։ Այսպես արդեն հնարավոր է շատ քիչ ավելի շատ փող աշխատել ու ընդանիք պայ։ Դե հիմի ժայլությունը ավելի շատ, ինչ որ Նորանոր չեսած կոմպյուտերի վրա ինչ որ սիրեն աշխատի ասես դաշվար գործային չի հերոին չեմ ուզի թոզոդի կամ չի դեմի չի ավելի հեշտ բան է գծակ դնել է բայց դա տարբեր ինչ որ ասած հարստերը ոչ կան բայց քիչ են ուշի ես ներկա դերցով շինեմ գդուր Ոս դարան ասել էլի գլեն հավաքեն գես սակարով կենկերը դա էսքսում հավաքել դե խարը օրնակ լյուստը նաշնիկ աթորը փոքր սեվան է ինչ որ ռամփայը ինչ որ հնարավոր է կարող չէ դից մամուս թեմը սարքել էլի